ԱՄՆ-ի նախագահական դեմոկրատ թեկնածուների շրջանում ըստ հարցումների առաջին տեղում գտնվող Ջո Բայդենի վարկանիշը աստիճանաբար անկում է ապրում։ Նա իր կուսակիցների կողմից քննադատության է արժանանում հատկապես 1994 թվականին քրեական օրենսգրքում փոփոխություններ իրականացնելու կողմնակիցը լինելու մեջ, ինչը ըստ Կալիֆոռնիան ներկայացնող սենատոր Քամալա Հարիսի դարձել էր պատճառ փոքրամասնությունների շրջանում զանգվածային ձերբակալություններ իրականացնելու համար։ Այս մեղադրանքներին է միանում Նյու Ջերզին ներկայացնող սենատոր Քորի Բուքերը, որը իր հավաքած ձայներով շատ հետ չի մնում Բայդենից։ Իսկ վերլուծաբանները, ներկայացնելով ընտրողների կարծիքը, ասում են, թե հարկավոր է, որ թեկնածուները արդեն կենտրոնանան տնտեսական հարցերի վրա։ Նրանցից Մայքլ Թրոգոթի խոսքերով, հարկավոր է արդեն խոսել առողջապահական համակարգից, կրթության, քաղաքականության և աշխատատեղերի մասին։ Սենատոր Բեռնի Սանդերսը, որը իր վարկանիշով ներկա պահին երկրորդ հորիզոնականում է, փորձում է պահպանել այս տեղը, որին կրնկակող հետևում է Մասաչուսեթսը ներկայացնող սենատոր Էլիզաբեթ Վորրենը։ «Մեզ հարկավոր է նախագահական այնպիսի քարոզարշավ, որը լիցք է հաղորդում ու հուզում ամերիկացներին», ասում է Սանդերսը։ Եկող բանավեճը թեկնածուներին առաջարկում է քվեարկողների հետ դեմ առ դեմ խոսելու հնարավորություն, մի բան, որը շարունակվելու է տարբեր միջոցառումների ժամանակ, մինչև նախագահական ընտրությունները։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։